Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի միջև սկսված համագործակցության արդյունքում նոր նախաձեռնություններ են իրականացվում։ Բուհի ուսանողները գիտաճանաչողական նպատակով այցելել են Խորվիրապ, ու քանի որ այցելությունը համընկնում է Հայաստանում առաջին քրիստոնյա քարոզիչների՝ Թադեոսի և Բարդուղիմեոսի հիշատակի օրվան, այցելությունը նաև ուխտագնացություն են համարում։ Հասարակական գիտությունների ամբիոնի վարիչ Վրեժ Ոսկանյանն ասում է, որ հիմա ագրարայինում լուրջ կրթական բարեփոխումներ են իրականացվում։ Այդ համատեքստում անշուշտ բուի ղեկավարության ուշադրությունը չի վրիպում նաև մեր ուսանողների հայեցի դաստիարակության խնդիրը, քանի որ մեր երկիրը այսօր գտնվելով կիսապատերազմական իրավիճակում, դա դառնում է առաջին հերթին հրամայական, որտեղ չի կարելի իրեն մի բան որ չես ճանաչում։ Ուսանողները տեղեկանում են վանքի պատմությանը և նրա անվանի վարդապետների գործունեությանը, ինչպես նաև ստանում իրենց հուզող կամ հետաքրքրող տարաբնույթ հարցերի պատասխաններ։ Հոգևորականներն ուսանողներին պատմում են վանքի քչերին հայտնի պատմությունների, օրինակ Օթյաց խաչի մասին։ Երբ Քրիստոսի առաքյալները յուրաքանչյուրը մի ուղղությամբ գնալով քարոզում է Քրիստոսի խոսքը, Թադեոս և Բարդուղիմեոս առաքյալները հենց այս տարածաշրջանում պատահաբար հանդիպում են, և քանի որ օրն արդեն մտնում էր, ստիպված են լինում օթևան պատրաստել և գիշերն այնտեղ անցկացնել։ Որպեսզի հետագա սերունդները նաև այդ վայրը հիշեն, խաչ են կանգնեցնում, քանի որ նաև արդեն օթյակը կառուցել էին տաղավարը, խաչն էլ առավոտյան կանգնեցնելով վայրը հետագայում հայտնի է լինում օթյաց խաչ անունով։ Ավելի ուշ արդեն Գրիգոր Լուսավորչի բանտարկության վայրում հիմնվում է վանք, սրբատեղի դառնալով աշխարի բոլոր քրիստոնյաների համար։ Վանքի համար հատկապես հիշարժան է 13-րդ դարը, երբ այն հասնում է իր ծաղկման և զարգացման գագաթնակետին։ Ստեղծվում են վարդապետանոցներ, դպրության ու գրչության կենտրոններ։ Վանքի նշանավոր վարդապետներից է Վարդան Արևելցին, որը թաղված է Վանքի բակում։ Վարդան Արևելցին 13-րդ դարի մեր մեծագույն վարդապետներից էր, որի ղեկավարության ներքո հասակ են առել, հոգևոր սնունդ են ստացել այնպիսի նշանավոր վարդապետներ, օրինակ Եսայի նշեցին, Ներսես մշեցին, Հովհանես Պլուզը և այլ նշանավոր վարդապետներ, որոնք իրենց հերթին էլ իրենց ժամանակի ամենահայտնի վարդապետներն են եղել և իրենք են արդեն հիմնել տարբեր վայրերում վարդապետանոցներ և համալսարան։ Ուխտագնացությունները Հայաստանի տարբեր սրբավայրեր ագրարայինում շարունակվելու են։ Ուսանողները պատրաստվում են ճանաչողական ֆիլմ նկարել՝ «Տրթատ երրորդը և քրիստոնեության տարածումը Հայաստանում»։ Սա առաջին ֆիլմի վերնագիրն է։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։